Ձեր լուսանկարները բոլորը կիսվում են, ձեզ պայքարի խորհրդանիշ են համարում, ինչ կասեք երիտասարդներին, ովքեր օրինակ այսօր անհոգ զբոսնում են։ Մետամատիվ շնորհակալություն, ես կհարգեմ բոլորին էլ այն, ինչ որ իրանք են պահանջում, շատ մեծ է, ես մեծ եմ իրանք պիտում, բայց ես նա տղակի կխոնարդին։ Տատի այսօր գյուղապետները գնում են հանդիպում են իշխանության հետ, ինչ եք կարծում, ինչ որ ախոս կտա այդ հանդիպումը։ Եթե են գնում։ Այսօր գնում են արդեն։ Հա։ Հարի կարծում են հարմատվում են։ Ուրա խոսքով կարծում։ Ուղովքի համար պարտ խոսքով կան։ Լայն ստրտով կան, Ինչ քան տարի այստեղ եք ապրում, ինչքան ժամանակ այստեղ եք ապրում։ Նույնը քան տարի է, որ ես տեսնեմ։ 75։ 78։ 85։ 75։ Ոքե։ 85։ 85 հայտարար։ Հա, լավ, բանսի։ 85 տարի այստեղ եք ապրում։ Կարո՞ղ 10 տարեկանից ես մարդ եկել։ Ասա 75։ Լավ, 75 տարի։ Այդ հատալավ է, հատապյալ ու չեմ, թող դա հելացրին։ Եկան է, որ հիշմա հերիկավ է։ Տաճան, իմա Նիկոլ Փաշինյան ասում է, որ էնպես եմ անելու, որ ասեք, վա ինչ լավ է հարևանության Ադրբեջանն է, որ խաղաղության դարաշրջան լինի, գնանգան, առև տուրանեն։ Ես ակու բալ են ապրի, էդ ին լավան ես այլ թինգու կտտատում։ Բայց կշարունակեք այստեղ ապրել, եթե հանկարծ ամեն դեպքում զամանազատում անեն, ավելի մոտ են ադրբեջանցիները, կշարունակեք ապրել։ Մեզ պետք չինա, մենք ոչինա լաչին, ենք ոչինա հաչին, աղջիկեն, մեզ պետք չինա։ Մենք մեր երկու քոսոտ հային ավելի կերնատվա, քան հանտին տին ոստով թուրկա, նա թուրկա։ Ուզմաս է եղ հավերտով, չեն ապես, նա թուրկա։ Նա հայ չույ, չի կալ հայելնի, նա չի կալ մեզ հետ։ Ինչ կուզեն Համակրի ժողովուրդը պտի անգերը։ Համեքի ենք կարտեք կարանաստեր երկեմ գորով։ Ես ունոր մումսիք կանանց։ Հացը ծեր ու լացը սարի, ինչ գրտունիմ նրախ ես։ Ուս կնամնդի, քոլո մոտիկա կտնամ պետ կպերեմ, խանութնը մոտիկա կտնամ հատ կարտնամ։ Ակենան ձերս, էյ, այն անգիս չեմ, հարի է դիր սամ, բետ ինչ ասեմ։ Այդ գնիկրուշում չել է սամ։ Դատ Սովետի տանիներին եվ որ եստեղ ինչ-որ ադրբեջանցները ապրել են։ Են դով ուրիշ ես, թավատ տանիմ, են դով կամցեն ուրիշ ես, հմի որդի պրնեք մորդիվ։ Այդ են ժամանակ են անհանգություններ արել։ Չէ, ժամանակ մի տան պես ապրիլ եք։ Այ ոնձ որ իսքանը մի տան մի չի ապրիլ։ Մի կտոր հատ ենք ունեցել, եթե մինն ունեցել են, մինը կյաս է վարե խանտվակյալ։ Բայց պուլներ չեն դար։ Այն վայրազությունները, որոնք ադրբեջանցիները արեցին Արցախում, հա, տեղահանեցին արցախցիներին, հիմա Հայաստանում փախստականի կարգավիճակում են, դա կարող է հույս տալ, որ օրինակ կգան խաղաղ կապրեն կամ չգիտեմ։